Այսօր պատմելու եմ բալզամինի խնամքի և շատ հաճախ թույլ տրվող սխալների մասին։ Բույսը սիրում է պայծառ լույս, բայց ուղիղ արևի տակ պետք չէ պահել։ Արևի ուղիղ ճառագայթներից տերևները կարող են այրվել։ Լավ է տեղադրել արևելյան կամ հյուսիսային պատուհանագոգին։ Տաք եղանակին հողը պետք է մշտապես պահել թեթև խոնավ։ Ամռանը ջրել հաճախ, ձմռանը ավելի քիչ։ Ջրի պակասից արագ թոշնում է, բայց ջրելուց հետո վայրկյանների ընթացքում վերականգնվում։ Լավ է զգում 18-ից 25 աստիճան ջերմաստիճանում։ Չի սիրում սառը օդ, քամի, հանկարծակի ջերմաստիճանային փոփոխություն։ Սիրում է թեթև օդանցիկ հող։ Կարելի է օգտագործել սև հող, մի քիչ պերլիտ կամ ավազ։ Ծաղկման շրջանում պարարտացրեք 2 շաբաթը մեկ։ Լավ է ծաղկավոր բույսերի հեղուկ պարարտանյութը։ Հաճախ կտրիր բույսի ծայրերը ավելի գեղեցիկ թուփ և ավելի շատ ծաղկունք տեսնելու համար։ Հաճախ թույլ տրվող սխալներ։ Շատ ջրումը առաջացնում է արմատների փտում և տերևների դեղնում։ Ջրիր միայն, երբ հողի վերին շերտը թեթև չորացել է։ Արևի տակ տերևները այրվում են, ծաղիկները թափվում։ Սառը ջրով ջրելը սթրես է բույսերի համար։ Օգտագործիր սենյակային ջերմաստիճանի ջուր։ Չափից մեծ ծաղկաման։ Բույսը ավելի լավ է աճում ոչ շատ մեծ ծաղկամանում։ Չոր օդը տերևների ծայրերը չորացնում են։ Կարելի է օդը խոնավ պահել, բայց տերևների վրա ջուր շատ չցողել։ Չմոռանաք բաժանորդագրվել և մեկնաբանություններում գրել, թե հաջորդիվ որ բույսից կցանկանայիք պատմեմ։